քաղաքականություն մուտք գործելու ցանկություն ունեք։ Ճիշտ ասած, ես միշտ քաղաքական, չէ, ես ուղղակի ունեմ մեծ լսարան, դուք կարող եք իմ Facebook-յան էջին։ Ինձ սիրում են, ես նկատել եմ, իմ կերպարը տենց հետաքրքիր է, ես նաև քաղաքական հայացքներ ունեմ, եւ երևի ես ինչ որ էլեմենտ եմ իրենց այս պրոցեսը իրենց դուր է գալիս երևի։ Ես ընդունել եմ մարտահրավերը, հույս ունեմ, որ, գիտեք, Աստված մեծ է։ Ես չեմ, ուղղակի արհեստական այսպես իրենց թվում է ճգնաժամեր են ստեղծում։ Չեն կարող։ Խաչատրյան, ձեր կյանքի որակը վատացել է այս քրեական գործից հետո։ Չէ, չի ասի։ Որևէ բան չի փոխվել։ Անկեղծ ասեմ, չէ։ Ինչ կարող եմ ասեմ, դե գիտեք, խափանման միջոց են։ Սեյրան Օհանյանը պարզ է։ Փոխվել է, չէ՞ անցնում, այո։ Դե հիմա շատ հետաքրքիր է իրանց համար, ապօրինի գույքերով, գիտեք, երբ որ կարդում են այդ գործը, ես ինձ, գիտեք, սենց մի քիչ մաֆիոզ ինչ որ տպավորություն եմ ստանում ինքս ինձնից, որ ես շատ մեծ անձնավորություն եմ, ուղղակի հարգանքի արժանի, այդքան բան։ Ինչ ասեմ, ես հաջողություն եմ։ Սպասելիքեր կա, այսօր առաջին հանդիպումն էր, ըստ քննադատական նիստը, դատավոր Արամ Գրիգորյանը նախկին դատախազ է եղել, սպասելիքները դատավոր։ Աստված տա, Աստված տա, ամեն ինչ լինի օրենքի, իրավունքի։ Բայց եթե քաղաքական գործեր կհասներ այստեղ, տիկին Դատավորի մասնակցության է այս Դե պայմաններում։ եթե ձեր ըստ այդ սկզբունքով նայենք, ինչ ասեմ, եթե այդ սկզբունքով նայենք, կապրենք, կտեսնենք։ Դա Աստված այդպես չի լինի։